Դուք պլանավորում եք այցելել միացյալ նահանգները? Հարցեր ունեք որպես տուրիստ ԱՄՆ գնալու մասին? Մենք պատրաստ ենք պատասխանել ձեր հարցերին վիզայի պահանջների և դիմումի գործընթացի մասին։ Միացյալ նահանգների դեսպանատան ճյուպտոսական և հասարակային ուղղության հետ կապերի բաժինները ներկայացնում են հարցրեք ճյուպտոսին շարքի, տուրիստական վիզաների մասին թողարկումը, որտեղ ուղիղ եթերում կստանաք պատասխաններ վիզայի դիմելու գործընթացի մասին, ինչպես նաև ամենավերջին ինֆորմացիան անձամբ ամերիկայի հյուպատոսից։ Մասնակցելու համար այս պահից սկսած գրեք ձեր հարցերը մեկնաբանություններում օգտագործելով Ask the Council և Ask the Hupatos հաշտագերը։ 5-7 մայիսի 30-ին ժամը 17-ին մենք կպատասխանենք ձեր հարցերին։ Սպասում ենք ձեզ հետ առցանց հանդիպմանը.